Հիսուս Քրիստոսը 43 օր անապատում։ Հիսուս Քրիստոսը պաս էր պահում անապատում։ Նա 43-րդ օրը զգաց, որ քաղցած է։ Եվ Սատանան օջի տեսքով ինձ գնաց ասաց. Եթե դու Աստծո որդին ես, ուրեմն այս քարերը հաց դարձրու եւ կեր։ Հիսուս Քրիստոսն ասաց. Սուրբ գրքում գրված է, որ պետ չէ լի Աստծուն չարաշահել, այսինքն եթե դու Աստծուն որդին ես, պետք է Աստծուն չարաշահես։ Երկրորդ փորձությունը Սատանան տարավ Հիսուս Քրիստոսին, դրեց սարի գագաթին եւ ասաց. Եթե դու Աստծուն որդին ես, ուրեմն քեզ ցածն է դի, հրեշտակները թող քեզ վեր բարձրացնեն, որ ոդքդ քարին չդիպչի։ Հիսուս Քրիստոսն ասաց. Սուրբ գրքում գրված է, որ պետք չէ Աստծուն չարաշահես, փորձես։ Երբ որդությունը ասեց, այս լիքը հարստություն ցույց տվեց, մետաղադրամն է ոսկի, եւ ասեց, եթե դու հրաժարվես քո հայրիկից, այսինքն Աստծուց, ու գաս ինձ երկրը պագես, ուրեմն այս ողջ հարստությունը քոնը կլինի։ Հիսուս Քրիստոսն ասաց, էլի Սուրբ գրքում գրված է, որ պետք է Աստծուն հավատալ եւ նրան չդավաճանես։ Այս Աստված Հիսուս Քրիստոս, Աստված է, Հիսուս Քրիստոսը 43 օր անապատում էդ։ Ուզում եմ խոսամ, որ պետք չէ Սատանու հետ ինչ-որ խոսակցության մեջ մտնել։ Դա արգելված է։ Աստված մեզ ասել է, պետք չէ։ Ադամն ու Եվան մտան արգելված պտուղը կերան, դրա համար Աստված դրախտից նրա դժոխ գցեց, այլ չգցեց, նետեց։ Էլի բանի եմ ուզում, բոլորդ գիտեք, չէ, որ Աստված խաչի վրա չէ խաչված եղել։ Եվ նրանք եթե ուզեցին տանեն հողի մեջ դնեն Աստծուն, Աստը չէ կարացե Աստվում բան վրա մեխեր կան, չէ, ինձ իրա պատյասեք, այդ մեխերը հերնում են ու ասենք ոնց որ իրանք հետ են շպրտում, այդ է իրա գիբնական ուժով։ Ինքը գիտեք, չէ, 12 թե 11 աշակերտ ուներ, չէ, այդ բոլոր աշակերտն է, բոլոր աշակերտից մեկը իրան դավաճանել է։ Մի աշակեր, բոլորը հպալ բան են, մտածում էին, որ Աստծուն ոչ բանան էին, սենց նեղված էին, որ Աստված մահացել է, բայց մի հատ աշակեր գնաց և լսած կլնեք, չէ, եկեղեցում են, որ երկեր են դնում։ Այդ երկերը անիմաստ էլ տեն զայնագրա չէ բանում ստուդիաներում, բաներում, այդ բարերը ասել է Աստծու աշակերտը եւ Աստված որ խաչվել է աշակերտը, այդ անունը չեն ասել մեզ Կրոնիտասում, ինքը գնացել է եւ այդ բարերը երկի մեջ չկան բարկա, մի քարատողը Աստծու դեմ բանա եղեք կքանստելա եւ այդ մի քարատող ասելա, չի կարթացել, անգիրոսելա։ Տեսեք, Աստուն պետք չէ չորը չահել, ասեցի, չէ, հիշում եք երկրորդ փորձություն, որ ասեցի, պետք չէ Աստուն փորձես, մարդիկ կան, չէ, լավ է, խմած եմ, նստեմ արագության տակ, քշեմ, գնամ, է, բայց չէ, պետք չէ Աստուն դավանանես, փորձես, իսկ Աստուն պետք հավատաս, Աստուն պետք չէ փորձել, դու գիտես Աստված կա, պետք Աստուն մինչև վերջ հավատաս, պետք չէ Աստուն փորձել, այսօր այսքանը։